Women aren't allowed. Երեք նայում եմ լուրերի թողարկումները, թե ինչպես են անդրադառնում տիարնտարաճի տոնին, հա։ Այնքան հետաքրքիր է, մարդիկ տարիքով կանանց հարցնում են, ասում են, ինչ օր է այսօր, ասում են, շատ լավ օր է, շատ լավ տոնական օր է։ Մեկին ասում, այնքան լավ ոգևորությամբ ասում է, ամուսնացածների օրն է, նորապսակների օրն է, դե մեր երկու պարն է, հանցած։ Այնքան բայց սիրտս ցավում է, որ գիտեք, որ ասենք մարդկանց անհասանելի է ինֆորմացիան, նույնիսկ 21-րդ տարում, մեղ կործած կլինի։ Մեղ կործած կլինի։ Ես հասկանում եմ, որ տարիքով մարդիկ ավելի դժվարություն ունեն այդ ինֆորմացիային հաղորդակից դինելու տան մեջ։ Բայց չեմ կարծում, որ չի խոսվում դրա մասին, թե իրականության մեջ ինչ օր է։ Այդ ամեն ինչը կա, ինչ որ ասում են մարդիկ։ Բայց դիան ընտարաճը նախ եւ առաջ են, ամենամեծ խորհուրդ ունի, որ Սիմյոն Ծերունին տիրոջ ընտարաճ է գնում։ Ընդառաջ գնալու կաղապարն է, տիրոջը դեմ գնալու, հա, դիմավորելու իմաստով դեմ գնալու կաղապարն է այստեղ կայանում։ Եվ մեր ժողովրդի մի զգալի մասը ըստ երևույթին դեռ մնում է այն հիմնական վիճակին, նույնիսկ կարող է մարդիկ լինեն, որ ասեն, թե կրակ վարելու օր է, հա, հասկանում եք։ Հետո նեղվում ենք, որ կողքից նայողները մեզ մեղադրում են կրակապաշտության մեջ և կամ հեթանոսական չգիտեմ ինչ սովորությունների մեջ։ Մեղադրողը չէ մեղավոր այդքան, ինչքան որ հաստորեն քրիստոնյաներս չեն կանդրադառնում հաստատելու այդ տոնի խորուրդը վերջի վերջո մեր անձերի մեջ և մեր երեխաների մեջ, չնայած որ երեք նույն այդ թողարկումներից մեկում փոքրիկ տղա երեխա ավելի գեղեցիկ ձևով պատասխանեց ամբողջ իմաստը, հա, նույնիսկ բանը անվանումը բացատրեց, ասեց, այդ մենք, որ ասում ենք Տերենդես, այդ սխալ է, պետք է ասենք Տիարնտարաճ, Տերենդեսը ժողովրդական տարբերակն է։ Սա նշանակում է, որ այդ երեխան մի տեղից իմացել է, սովորել է և շատ գեղեցիկ ձևով կիրառում։ Մենք պետք է հաստատուն իմանանք մեր տոները, հաստատուն, շատ գեղեցիկ ձևով, ընկալենք, թե այդ տոնը ինչու համար է կատարվում, ինչի պատվին է կատարվում, ինչպես է հաստատվել, ուր է տանում մեզ։ Տիարնտարաճը ինչքան արտաքին մասը մեզ տվում է, որ հայ երկեցին, պարեցինք, գնացինք եկեղեցի, չգիտեմ, սա նա նորապսակ ունեինք, կրակ վարեցինք, թռան կամ չթռան, պտտվեցին թե մեղ գործեցին եւ այն եւ այլն, ինքը մի խորություն ունի, որ եթե մարդը մտնում է այդ խորության մեջ, հավատացեք, ուղղակի փառավորված է զգում իրը, փառավորված է զգում։ Ես այսօր պատարակի ժամանակ Քարոզին անդրադարձամ մի բան այդ ամեն ինչին, բայց դե Քարոզները պատարակի հնարավոր չի այդ ծավալով մատուցել, որպեսզի լավ լինի։ Հիմա ես վերցրել էի Մաղաքիայի մարգարեությունը, միջայլոց այսօր մարգարեությունները եւ ընթերցումները շատ-շատ են։ Եվ Մաղաքիայի մարգարեությունը այնքան գեղեցիկ է, լսեք։ Ասում է, ահա ես ուղարկում եմ իմ պատգամաբերին եւ նա կտեսնի իմ ճանապարհները իմ առաջ եւ հանգարցակի իր տաճարը կկատերը, որին դուք քնդրում եք, և ուխտի պատգամաբերը, որին կամենում եք դուք, ահա գալիս է, ասում է ամենակալ Տերը, ով կդիմանա նրա մուտքի օրվան և կամ ով հանգիստ կմնա նրա հայտնության ժամանակ, քանի որ նա պիտի մտնի որպես հալոցի փոց և որպես լվացարանների օջախ, նա կնստի ծուլելու և մաքրելու որպես արծաթ և որպես ոսկի, կմաքրի ղևի որդիներին և կհալեցնի նրանց ոսկու նման և արծաթի պես, և այն ժամանակ արդարությամբ զոհ կմատուցեն Տիրոջը, Հուդայի երկրի ու Երուսաղեմի զոհաբերումը հաճելի կլինի Տիրոջը, ինչպես վաղնջական օրերին, ինչպես առաջին տարիներին։ Մաղաքիայի մարգարեության մեջ 3-րդ գլխի 1-ից 4-րդ համարն է։ Հիմա տեսեք, ասում է, Տերը պիտի գա և նրան դիմավորությամբ պիտի ելնի։ Եվ ասում է, հանգարցակի իր տաճարը կկա Տերը, որին դուք փնտրում եք։ Միշտ, երբ նայում ենք այս շերտավոր պատմությունը մարդկության, մարդը միշտ փնտրել է Աստված, իրականության մեջ միշտ փնտրել է Աստված։ Չկա այնպիսի մի պահ, որ մարդկությունը Աստծո կերպար չփնտրի, չկա այդպիսի։ Իմ կարծիքով նույնիսկ աթեիստ մարդը ինքը փնտրում է ինչ-որ մի կերպար, որին պիտի ինքը հավատա, ինչ-որ մի վիճակ, որին պիտի հավատա։ Եվ ուրեմն, փնտրել են,
Տեսել են չեն գտնում կայծակին դարձրել են Աստված, տեսել են չեն գտնում սարին դարձրել են Աստված, արևին վերջապես դարձրել են Աստված. Այսինքն այդ փնդրտուքը մարդուն միշտ հանգեցրել է ինչ-որ արարածի և ոչ թե արարչի առաջ։ Եվ այդ փնդրտուքի ճանապարհի մեջ վերջի վերջո մարդը իր համար բացահայտում է Աստուն, Աստվածությունը, որտեղ կա անսահմանություն, որտեղ կա անհասանելիություն, բայց միաժամանակ նաև կա հասանելի վիճակ։ Սա գլոբալ առումով մարդկային ամբողջ ազգի ցեղի մասին է։ Յուրաքանչյուր մեկ անհատ, մենք, մեր ծնված օրգանից փնտրում ենք այդ Աստվածությունը։ Երբ երեխան ծնվում է, երեխան այդ Աստվածությունը, այսպես ասած շագերտավոր, փնտրում է իր մոր կաթի մեջ։ Փնտրում է ինքը այնտեղ։ Ենթագիտակցորեն ինքը այնտեղ փնտրում է այդ Աստվածությունը, որովհետև այդ կաթի առկայության դեպքում է, որ նա գտնում է հանգիստ։ Նա գիտի ենթագիտակցորեն, եթե հասավ կաթին, նա կգտնի իր հանգիստը։ Հա, այսպես ասած Աստվածությունը։ Հետո սկսում են մեծանալ։ Գալիս է մի պա, երբ որ երեխաների համար իրենց ծնողները հեղինակություններ են։ Եվ ավելին քան հեղինակություն, ավելին քան հեղինակություն։ Մինչև որ ծնողը սկսում է դիդակցորեն սովորեցնել Աստծո մասին, աղոթք անել, խաչակնքվել եւ այլն եւ այլն։ Հետևաբար այդ երեխայի մոտ դրվում է արդեն Աստծո գաղափարը, բայց դեռ չճանաչվող Աստծո գաղափարը։ Եվ ինքը սկսում է փնտրել։ Երբեմն գալիս են եկեղեցի եւ ասում են, որ մեր երեխան, մեր տղան, մեր աղջիկը 14 տարեկան է, 15 տարեկան եւ խնդիր ունի իր մեջ, այդ հավատքի հետ կապված, հավատում է, չի հավատում, Աստված ընդունում է, չի ընդունում, սա բնական է, այդ ապրումը պիտի լինի, որովհետեւ ինչպես որ դերասը իր մեջ փնտրում է իր իսկ կերպարը հաստատելու, այդպես էլ փնտրում է Աստծո կերպարը հաստատելու իր անձի մեջ, եւ այդ պայքարը պիտի լինի, երբեմն հակառակություն, երբեմն համաձայնություն։ Եվ այսպես շարունակաբար ասնում է մի կետի, երբ որ մարդը հաստատվում է եւ սկսում է հասկանալ, թե կոնկրետ որ ուղղությամբ պիտի փնտրի Աստծուն։ Ուրեմն Աստված փնտրտուկը միանշանակ մշտական ուղեկիցն է, մշտական ուղեկիցն է։ Եվ Մաղաքիայի մարգարեության մեջ ասում է, Տերը հանդարտ պիտի գա տաճար, որտեղ փափագում է, չէ՞, ասում է, որին դուք փնտրում եք, և ուխտի պատգամաբերը, որին կամենում եք։ Ուրեմն վերջի վերջո Աստծո փնտրտուքը բերում հանգեցնում է տաճարի մեջ։ Եվ որ Աստծո, որին դուք փափագում եք, որին դուք փնտրում եք։ Սա ենթադրել է տալիս, որ այսօրվա քարոզից են մեջ բերում անում։ Նստած ենք դիցուկ 40 հոգի։ Ես կարող է առավոտվանից երեկո, շաբաթվա 7 օրը եկեղեցում լինեմ, հա, եւ չհանդիպեմ Աստծուն։ Չհանդիպեմ Աստծուն։ Բայց մեր մեջ հիմա նստած, ասենք, մեկը լինի, որ շաբաթվա մեջ 7 օր չի մտնում եկեղեցի։ Ուղղակի այսօր մտել է, որովհետեւ ունի իր արդարացված պատճառը, հա, բերել է իրեն ոտքերը եկեղեցի։ Եվ ինքը այսօր իսկ այս պահին հանդիպի Աստծուն։ Այսինքն երաշխիք չկա, որ եթե մարդը 7 օր շարունակ եկեղեցում է, ինքը պարտադիր պիտի հանդիպի Աստծուն, իսկ այն մարդը, որ 1 օր 5 րոպեով մտել է եկեղեցի, չպիտի հանդիպի։ Բայց դա չի նշանակում, որ այդ մարդը լավ է, թող շարունակի 7 օր չգալ եկեղեցի, հա՞։ Մենք էլ վատ է, որ 7 օր գալիս է, դա չի նշանակում։ Խոսքը փնտրելու մասին է։ Ես կարող եմ 7 օր եկեղեցում լինեմ, երբեք չփնտրեմ Աստծուն։ Ես փնտրեմ մարտահաճություն։ Ես փնտրեմ իմ գործերին հաջողություն։ Ես փնտրեմ, չգիտեմ, խաղաղություն, մի վայր, որտեղ լուր է։ Մեկը փնտրի հանգստություն, կամ մի կես ժամով աչքը կպցնի գնա։ Հասկանում եք, ամեն մարդ կարող է մտնի որևէ առաքելությամբ, բայց ոչ Աստված փնտրելու առաքելությամբ։ Եվ այդպես էլ չհանդիպի իր փնտրած Աստծուն։ Նա կստանա իր խաղաղությունը այդ պահին, նա այդ լրության մեջ կհանգստանա, նա աչքը կփակի, կբացի, կանջատվի մի փողոցից, հոգեբանորեն իր վրա
հանգստություն կիչնի, բայց դա դեռ չի նշանակում, որ Աստծո հետ հանդիպեց։ Ուրեմն փնտրել եւ գտնել Աստծուն, դա ամենամեծ առաքելությունն է մարդու։ Եվ Մաղաքիա մարգարեն ասում է, որ եւ Տերը հանգարցակի կգա իր տաճարը, որտեղ դու կհանդիպես քո փնտրված Աստծուն։ Ուրեմն կոնկրետ վայր է տալիս, որտեղ մարդը կարող է հանդիպել Աստծուն, եւ կոնկրետ իրավիճակ է տալիս, որտեղ մարդը կարող է հանդիպել Աստծուն միայն այդ պայմանով։ Փնտրվող Աստծուն, փնտրվող Աստծուն։ Երբեմն լինում է, որ իմ երեցկինը իր զարդերից կորցնում է։ Եվ ինքը իր զարդը չի փնտրի այնքան ժամանակ, մինչև մի տեղ գնալու չլինի եւ չասի՝ «Վայ, այս ինչ օղս չկա, այս ինչ մատանիշ չկա, հա, մոռացել է ուր է դրել»։ Միայն գնալու ժամանակ է հիշում, որ պիտի այդ մատանին փնտրվել։ Եվ ամբողջ ընտանիքով սկսում ենք մատանի փնտրել կամ օղ փնտրել, հա, որպեսզի չկորի։ Մեր հոգևոր կյանքը նմանվում է այդ երևույթին։ Մենք երբեմն մտնում ենք այս աշխարհի հոսանքի մեջ եւ հանում ենք մեր հոգին, հա, գեղարվեստական եմ ասում, հանում ենք մեր հոգին եւ շփրտում ենք մի կողմ, հա, ասում ենք, հլը այն կողմ թող մնա, մենք այս հարցերը լուծենք, ընդգրում ենք այդ հոսանքի մեջ, սկսում ենք ապրել, արարել, ստեղծել, վաստակել, բիզնես անել, այս անել, այն անել, այն անել, այն անել, բայց երբ ժամանակը գալիս է, որ պիտի ներկայանանք այդ պահին որպես հոգևոր էակ, վայ, չկա մեր հոգին։ Ուր դրեց է, ուր մնաց, ուր գնաց, եւ սկսում է փնտրել իր հոգին, այնինչ նա կարող էր իր հոգին իր մոտ պահել եւ այդ հոգով փնտրել Աստծուն։ Այսինքն մենք ծանրաստում ենք մեր գործը։ Մենք թողնում ենք մի շրջան մեր հոգևոր կյանքը անտեր, անտիրական, եւ երբ գալիս է, երբ որ մենք պիտի փնտրենք Աստծուն, մենք չենք կարող փնտրել Աստծուն, որովհետեւ մենք մեր հոգին նույնիսկ չենք կարողացել հաստատել մեր մեջ։ Մեր հոգևոր կերպարը հաստատել։ Իսկ ով չունի հոգևոր կերպար, նրա համար դժվար է Աստծուն փնտրել։ Չէ՞ որ Աստված հոգի է եւ Սաղմոսն ասում է՝ «Հոգով պիտի պաշտես նրան»։ Այսինքն եթե մենք Աստված փնտրում ենք, պաշտելու համար ենք։ Եվ եթե փնտրում ես պաշտելու համար ու հոգի չկա, ինչով ես պաշտելու։ Մարմինով հազար անգամ էլ կարող ես խաչանել, սխալ, պռատ, կիսատ, հա՞, ոչ մի բան տա։ Ցավոք սրտի եկեղեցում մենք կարող ենք հանդիպել նման փնտրտուքի, այսպես ասած, շագերտավին։ Երբ մարդը ինքը ինձ չգիտի խաչակնվելը որն է ճիշտ, պաչելով, առանց պաչելու, հա, որ մատով, 4-րդ, 5-րդ, առաջին, հա, նստում է, չգիտի ոնց նստի, ոդը ոդին գցի, չգցի, լարված, կիսածուր, այսինքն զգում ես, որ ցավոք սրտի դադարկություն է։ Ինչու՞, որովհետև ժամանակին նա չի հաստատել իր հոգևոր էակ տեսակը իր մեջ։ Անշուշտ այդ փնտրտուքի արդյունքը չպիտի լինի հանդիպում Աստծո հետ։ Մարդը պիտի հանդիպի ամեն բանի հետ, իր մտքերի հետ, իր խոհերի հետ, իր ապրումների հետ, իր նեղվածությունների հետ, իր երջանկության հետ, իր սիրո հետ, ամեն ինչի մասին եկեղեցում նստած կմտածի, վերջում կասի, «Է, շնորհակալ եմ Տեր Աստված, կամ խնդրում եմ Տեր Աստված» եւ գենիկը գնա։ Հետո Աստված ջանի, մի փորձանքի առաջ կկանգնի, կասի, «Է, Տեր Աստված, մտնում եմ այդքան քեզ խնդրում էի»։ Բա ուր էի։ Այնիշ Տերը ուրիշ բան է ասում։ Սիրտ սուրբ եւ հոգի խոնար, Աստված ոչ առամար է։ Ուրեմն հոգու առկայությունը պարտադիր է։ Փնտրել տիրոջը նշանակում է ճանաչել սեփական անձը որպես հոգևոր էակ, որպես հոգևոր էակ։ Եթե մենք չենք կարող մեզ տեսնել այդ հոգու աչքերով, աննորմալ դժվար է մեզ բոլորիս համար տեսնել Աստծուն այնպես, ինչպես որ ինքը կուզեր, որ մենք տեսնենք։ Շատ լավ է, որ մենք գիտենք եկեղեցու տեղը, մենք գիտենք, որ այնտեղ մենք կարող ենք Աստծո հետ հանդիպել։ Բայց երանի թե մենք կարողանայինք ամենաթանգարժեք տոմսերը կնեինք, որպեսզի առաջի շարքում լինեինք, եւ ոչ թե վերևները, հա, որտեղից ուղակի սիլուետները, այլաբանորեն իհարկե։ Չէ՞,
ամեն անգամ, երբ որ ես գնում եմ Գյումրի, հետ եմ գալիս, հա, եկեղեցիների մոտով անցնելիս, մեքենայի վարորդը կամ պիտի սիգնալ տա, հա, կամ պիտի խաչակնքվի, հա, այսինքն մարդը տեսնում է այդ եկեղեցին, այդ գովազդը, այսպես ասած, ճագերտավոր տեսնում է, հասկանում է, թե դա ինչ է իրենից ներկայացնում, բայց չի ընդունում. Բազմիցս մարդը կարող է ասի, մեռնի Աստծո զորությանը, խաչակնքվի, բայց որ մեռնելու տեղը կա, արդյոք կմեռնի։ Պետրոս Առաքյալներ ասես, Տեր, քո հետ մինչև դժոխք կկամ, բայց գնալու պահը եկավ, Պետրոս Առաքյալը ուրացավ։ Սա մարդկային տկարություն է։ Ես կարող եմ շատ բան այստեղ խոսեմ ձեզ, հա, բայց երբ պահը կա, ես էլ տկարամ։ Մենք պիտի պատրաստ լինենք, երբ որ ասում ենք, երբ որ ցույց ենք տալիս, նաև ներս մտցնենք, թույլ տանք, որ ներս մտնենք։ Ես կարող եմ լավ չեմ տեսնում, բայց ես նկատում եմ, որ ամեն ինչ դառնում է մակերեսային, մակերեսային, հա։ Մարդիկ իրար հետ շփվում են մակերեսայինորեն, իրար բարևում են մակերեսայինորեն, սոցիալական ցանցը առասարակ մակերեսային հարաբերություն է ապահովում մարդկանց միջև, բացարձակապես մակերեսային, հասկանում եք, աշխատանքային բնակավարը, ստացվում է, որ մարդը կորցնում է իր խարիսխը և բարձրանում է ջրի երես, իսկ միշտ չէ, որ ջրի երես բարձրանալը ձեռնտու է, շահեկան է, Աստծո պատկերը և նմանություն ունեցող մարդու համար։ Այսօր մենք կամաց-կամաց կտրում ենք այդ խարիսխներին մեր ունեցած կապը խարիսխների հետ և բարձրանում ենք, մակերեսային է դառնում ամեն ինչ։ Թեթև, թեթև, պետք չի լուրջ խորացումով ապրել, բայց պետք էլ չի լուրջ հարցը թեթևացնել, այնքան է մակերեսային դարձել, սա իմ կարծիքն է, իհարկե կարող եք համաձայն չլինել, այնքան է մակերեսային դարձել, որ նույնիսկ Քրիստոսին են ցանկանում մակերեսային դարձել։ Տիրոջ խորությունը դարձնեն ավելի վերև, մակերեսային, երբ որ մարդը անհրաժեշտություն ունի Սուրբ Երրորդության երեք անձերը հասկանալ, հա, և դա հասկանալու համար ուղղակի չգիտեմ մի ամբողջ կյանք է պետք, այսօր մարդը ասում է, քանի որ չեն հասկանում Սուրբ Երրորդության երեք անձերը, ուրեմն պետք չի Սուրբ Երրորդություն ունես, բերեք անենք Սուրբ Հոգու ֆակտորը, հա, մնա Սուրբ Երկրորդություն, մյուս օր կհանեն Հիսուս Քրիստոսին, կմնա միակ հայրությունը, հետո էլ կասեն, դա էլ չենք հասկանում, դա էլ հանեք։ Այսօր մարդը ասում է, ես պատարակը չեմ հասկանում, քանի որ չեմ հասկանում, եկեք կրճատենք, հա, մի լավ սենց ներողություն բարիս համար թրաշենք, քանի որ ես գրաբար լեզուն չեմ հասկանում, մեզ գրաբար պետք չի, մաքրենք, մեզ մատենադարան էլ պետք չի, ազգային արժեքներ էլ պետք չէ, հանեք, պետք չի, քանի որ ես Հիսուս Քրիստոսին այդպես չեմ պատկերացնում, ես ուրիշ ձև եմ պատկերացնում, ուրեմն պիտի փոխվի, չի կարելի այդպես, չի կարելի այդպես, որտև տիրոջ մեծությունը միևնույնն է, չենք հասկանում, բայց նրա գեղեցկությունը կայանում է այդ մեծության մեջ, և երբ որ մարդը պատրաստ է հասկանալու, որ այստեղ ես չեմ եկել, որպեսզի հասկանամ Սուրբ Երրորդությունը ինչպիսին է, ես եկել եմ, որ այդ Սուրբ Երրորդության հետ ծանոթանամ, փոխվում է մոտեցումը, փոխվում է մոտեցումը, և հավատացեք, Տերը այնքան ողորմած է, որ մեզ օգնում է, որպեսզի մենք չգայթակղվենք իր խորուրդ խորին լինելուց, այնքան ողորմած է, որ այդ անսամանությունը մտցրեց միած սամանավորության մեջ, մանուկ դարձրեց և բերեց դրեց 40 օրեկան Հիսուսին տաճարի մեջ, որպիսի Սիմյոն ծերունու նման մարդը հանգարճ չտեսներ և սարսափեր, ինչպես որ Պողոս Առաքյալը հասավ երրորդ երկինք և սարսափեց, ինչպես որ Մովսեսը, հա, տեսավ մորենին և ուղագի ծնգեց մորենու առաջ վարվող, հետևաբար
այդ խնդիրը Աստված լուծել է։ Այն մարդը, որ փորձում է փնտրել Աստծուն բացահայտելու համար տիրոջ էությունը, նա չի կարողանալու բացահայտել։ Իսկ այն մարդը, որ փնտրում է Աստծուն նախ եւ առաջ ճիշտ քայլերով մոտենալու այդ Աստծուն, ճանաչողություն ձեռք բերելու, հետո անցնելու առաջ, Տեր իրեն այդ հնարավորությունը տալիս է։ Եվ այսօր տիարընթ առաջի մեջ այդ գեղեցիկ օրինակը կա։ Պատմությունը ասում է, որ Սիմեոն ծերունին 70-ից թարգմանիչներից մեկն էր, հա, որպեսզի ձեզ համար ավելի պարզ լինի, Սուրբ Գրքի թարգմանություն տեղի ունեցավ դեռևս Հիսուս Քրիստոսի ծնունդից առաջ, քանի որ հրեաները մեծ քանակությամբ տեղափոխվել էին դեպի կայսրություն եւ ապրում էին կայսրության մեջ, կամաց-կամաց հունալեզու էին դարձել, այսինքն հունախոս էին դարձել, հունարեն էին խոսում, ինչպես որ այսօր շատ հայեր Ֆրանսայի մեջ, Անգլիայի եւ չգիտեմ Արևմուտքում, Ամերիկայում այլևս հայերենը մոռանում են եւ նրանց տեղական լեզուն դառնում է իրենց համար ազգային լեզու, եւ ծեսը, աղոթքները, ավետարանը բոլորը կարդացում են տվյալ տարածքի լեզվով, այդպես էլ հրեաների մոտ էր եղել։ Ուրեմն եկել էին, հունախոս էին դարձել եւ իրենց մարգարեությունները եւ Սուրբ Գիրքը չէին հասկանում, այս պարագային Թալմուդը, եւ որպեսի հասկանալի լիներ, ուրեմն 70 թարգմանիչներ վերցրեցին նստան եւ սկսեցին թարգմանել հունարեն, հունարենի թարգմանիչը, որպեսի նրանք կարդային։ Այդ թարգմանության մասնակիցներից մեկը Սիմեոն անունով մի մարդ էր, գրագետ մարդ, ասում է մարգարեության այն տողին, որտեղ գրված է, ահա կույսը պիտի հղիանա եւ որդի ծնվի, հա, ինքն էլ մի քանի մարդկանց նման, որ մագերեսային են ապրում եւ մտածում, ասեց օտակատիլային ճանապարով չի կարող հղիություն լինել, ես ինչա գրված, անհետեցություն է, հա, բայց ինքը այդ ամբարտավանությամբ չասեց, ինքը մտածեց, որ թերություն է եղել, կույսի տեղը կին պիտի գրված լինի, եւ ուրեմն ճնջեց այդ հատվածը, ասեց, որ չէ, ստեղ ավելցուկ է եղել, մի բան սխալ է, եւ ասում է ննջեց, երբ որ արթնացավ, տեսավ, որ ոսկի տարերով վերականգնվել էր այդ տողը։ Ուրեմն Սիմեոն ծերունին ոչ թե սկսեց մտածել, որ հարևանը եկավ գրեց գնաց, հա, իր ընկերը եկավ լրացրեց գնաց, ասեց սա հրաշք է, Աստծո հրաշքն է, եւ ոչ թե սկսեց Աստծուն ասել, որ գիտես, ես չեմ հավատում, որ նման բան պիտի լինի Տեր Աստված, այլ հակառակը ասեց, եթե նման բան պիտի լինի, ես ուզում եմ տեսնել դա, ոչ թե նրա համար, որ չեմ հավատում, այլ հակառակը, հավատում եմ, որ պիտի լինի, բայց ուզում եմ ես տեսնեմ դա, որ ես այդ ուրախությունը ունենամ։ Եվ Տերը ընդառաջեց Սիմեոնի ցանկությանը եւ ասեց, կյանք պիտի ունենաս, այնքան մինչեւ որ դու ինքը տեսնես այդ փրկիչ մանկանը։ Եվ Սիմեոնը ապրեց այնքան մինչեւ որ մանուկ Հիսուսին 40 օրեկանում բերեցին տաճարը։ Ուրեմն Սիմեոնի համար խնդիր չէր, կարող էր ասել, Տեր, ուզում եմ այն կույսին տեսնեմ, որ պիտի այդ զավակը ունենա, չասես նման բան, չքննեց տիրոջ ծրագիրը, չքննեց, ընդհակառակ ասեց, ես երեխային եմ ուզում տեսնել, ինձ հետաքրքիր չի այլևս այդ ամեն ինչը, դու ասել ես, որ պիտի ծնվի, ես հավատում եմ, որ պիտի ծնվի, ես այդ երեխային եմ ուզում տեսնել, հիմա մեզ վերադառնալ, իսկ մեզ մոտ հակառակ է, երբ որ սկսվում է մի հարցի շուրջ քննարկում, մենք ասում ենք, որ այ մարդ հանգիստ եղեք, Աստված կամենա, կլինի այդ ամեն ինչը, մարդը այնքան կասկածամիտ է, այնքան միտքը ճկուն է աշխատում այդ ամեն ինչը, ասում է, հա, բայց ամեն դեպքում այդ ոնց պետք է լինի, մենք 1000 կողմից մտածել ենք, 1000 ճանապարհներով փորձել ենք լուծել, չի եղել, հիմա դու ասում ես, Աստված պիտի կատարի եւ լինի, էլի վերադարձանք միշնադար, վերջի վերջո 21-րդ դարմենք, հա, միշնադարյան այդ հրաշագործություններին եք հավատում։ Բայց իրականության մեջ քրիստոնյան ուրիշ առաքելություն ունի, հավատալու, որ Տերը ամենակարող է, եւ այն մարդիկ, ովքեր որ այդպես հավատում են, հասնում են իրենց արդյունքին, հասնում են իրենց ցանկությանը տիրոջ կամքով, այստեղ է տիրոջ այն պատկամը, որ ասում է, ով որ հավատքով խնդրի, պիտի ստանա, այս հավատքի մասին է խոսքը,
Ոչ թե Տիրոջը քննող հավատք, այլ Տիրոջը վստահեցնող, վստահող հավատք։ Ոչ թե Տիրոջ անելիքների նկատմամբ կասկածամտություն ունեցող հավատք, այն հավատքը, որ ասում է Տեր, ինձ հետաքրքիր չի դու ինչպես կանես։ Ես ուզում եմ, որ դու անես։ Հետաքրքրությունն էլ իր եղանակ ունի։ Հետաքրքրությունն էլ իր եղանակ ունի։ Փոքրիկ երեխաները երբեմն գալիս են, չէ՞, ծնողների կողքը կանգնում, ասում են, հլը տեսնենք ո՞նց ես անում, սենց ես անում, ինձ էլ։ Ոչ թե նրա համար, որտեղ կասկածում է, որ իր ծնողը չպիտի կարողանա անել, այլ նրա համար, որպեսզի ինքն էլ սովորի նույն ձևով անել։ Եթե մենք այդ վստահությամբ ենք կանգնում Տիրոջ կողքը, ասելու, որ Տեր, ցույց տուր իր ճանապարհը, ինչպես ես անել, Տերը ցույց կտա այդ ճանապարհը, բայց մենք կանգնում ենք երբեմն կասկածելով, չեմ վստահում մի քիչ, մարդը հիվանդ է, գնացել է 1000 բժշկի մոտ, վերջում ասել են, որ մի X գյուղում, X անունով մարդը ապրում, որ աղոտք է անում և բժշկում են, բժշկում են մարդիկ։ Հելնում գալիս է եկեղեցի, ասում է, Տեր ջան, բոլոր բժիշկների մոտ գնացել եմ, հույսս կտրել եմ, ասի մի հատ էլ եկեղեցի մտնեմ, ես էլ չեղավ, կգնամ այդ X գյուղի X մարդու մոտ։ Ուրեմն Տիրոջը արարչին դնել հավասար արարածների հետ, սա մեղմ ասած սխալ է, մեղմ ասած սխալ է, արարիչը միշտ ավելի բարձր է արարածներից, ես նույնիսկ ընտանիքներ գիտեմ, որտեղ որ ես մտնում եմ, նախ և առաջ ես գնում եմ բարևելու տան մեծին, որովհետև փորձառությունս ինձ ցույց է տվել այդ ընտանիքում, որ խորթ է նայել վրես տան մեծը, երբ որ ես մտել եմ բարևել եմ իր տղային։ Ճիշտ է, շատերի համար սա ծայրահեղություն է, բայց իր ընտանիքի մեջ դա նորմա է, դա ապրելու կերպ է, ձև է։ Մարդը որպես տան մեծ կարևորվում է այդ ընտանիքում և ուզում է, որ իր տուն մտողն էլ կարևորի իրեն այդպես, և ես խոնարհաբար ենթարկում եմ իրենց տան օրենքին։ Ուրեմն, եթե մարդկային փոխհարաբերությունների մեջ կա այդ հարգանքը մեծի նկատմամբ և կրտսերի նկատմամբ համապատասխանորեն, Աստծո նկատմամբ առավել ևս, Տերը մարդկային լեզվով ասում է, ես նախանձոտ Աստված եմ, ինձանից բացի ուրիշ Աստվածներ չունենաս հանգործ։ Ուրեմն, նախանձությունը ոչ թե այդ չարությունն է Տիրոջ, որ չկա նման բան, այլ որ ես չեմ սիրում, որ դու Աստվածներ ես կերտում քեզ համար։ Իսկ Աստվածներ կերտելը չափազանց հեշտ է, չափազանց հեշտ։ Մարդը հիվանդանում է, տվյալ բժիշկը, եթե սկսում է օգուտ տալ, այդ բժիշկը դառնում է Աստված այդ մարդը, ուշկումիտ կկլնի այդ բժիշկը։ Մի հատ լավ հնարավորություն ունեցող մարդ, եթե տան ամուսնուն աշխատանք է տալիս, ամբողջ ընտանիքով այդ մարդուն աստվածացնում են, շաբաթը երկու անգամ կկանչեն ճաշի, տուն կգնան ամենաթան նվերներով, չնայած որ էլ աշխատավար չի ստացել, հասկանում եք, երեխեքին կտեսնեն, վայ, լուսի, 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 որպեսզի այդ մարդը տեսնի, որ իրանք լավ են տրամադրված երեխու նկատմամբ։ Այսինքն կեղծիքի մեջ ձևավորված վերաբերմունքը դարձնում է կեղծ աստվածություն դիմացին, ոչ մի խանգարող հանգամանք չկա, և Տերն է, որ մնում է բարձր։ Ուրեմն, Աստծուն միշտ բարձր դնել, ամեն ինչից բարձր դնել, և Աստծո միջոցով նայել այն ամեն ինչին, ինչ որ օգտակար է այս կյանքում։ Սիմյոն ծերունին այդպես արեց, նա Աստծուն բարձր դրեց, ասեց, ես գիտեմ, դու անելու ես, ինձ հետաքրքիր չի ով է լինելու, Մարիամ է լինելու անունը, ուրիշ անուն է ունենալու, հա, ինձ հետաքրքիր չէ դա, ինձ կարևորը, որ դու անելու ես։ Մենք սիրելիներ, դիարնընդ առաջի տոնի մեջ այս մեկ կետը պիտի մեզ համար կարևոր կետ համարենք։ Երբ որ մենք գնում ենք Տիրոջը փնտրելու, մենք գնում ենք փնտրելու Տիրոջը և վերջ, ուրիշ բան չկա փնտրելու, հավատացեք, ուրիշ բան չկա փնտրելու։
Վազգեն Վեհապարի խոսքը շատ լավն է, ասում է Աստված փնտրության ճանապարհին ես գտա Էջմիածին։ Աստված փնտրության ճանապարհին ես կարող եմ գտնել մի լավ մարդու իմ կողքին։ Եվ նա պատճառ լինի, որ ես Աստծուն սկսեմ հավատալ եւ Աստծո հետ ջեր հարաբերության մեջ լինեմ։ Աստված փնտրության ճանապարհին ես կարող եմ գտնել իմ երկրորդ կեսին, օրինակ, հա՞։ Կամ Աստված փնտրության ճանապարհին ես կարող եմ զավակ ունենալ։ Աստված փնտրության ճանապարհին ես կարող եմ մի լավ աշխատանքային ընկեր հայտնաբերեմ ինձ համար։ Աստված միշտ փորձում է մեզ հետ խոսել եւ հայտնվել մեզ արարածների միջոցով։ Եվ վերջապես Աստված փնտրության ճանապարհին ես եկեղեցին եմ գտնում ինձ համար։ Ուրեմն, երբ որ մենք փնտրում ենք, մենք փնտրում ենք Աստծուն ամենտեղ, բայց հանդիպման վայրը եկեղեցին է։ Տաճար, որովհետև մանուկ Հիսուսին տաճար բերեցին։ Եվ ինչու մանուկ։ Որովհետև եթե ելի եմ ասում, մեծ Հիսուսը, հա, երկրորդ գալստյան ժամանակ ինչպես է գալու, ասում է ամբերի վրայով եւ բացեի պաս, որ ոչ մեկ չասի ես չտեսակ օկալուստը եւ այլն եւ այլն, չէ, եւ գալու է որպես դատավոր։ Իսկ ինչ է գալիս կարծում, դատավորը գալու է ասի, «Վայ, Տեր Արնակ ջան, ո՞նց ես գրկի պաչի, հա, պատատվի, չէ, ասի հարիստեղ»։ Մինչև դատը չտեսնեմ, ոչ մի ենկոմ ենկոմ, ես արդար Աստված եմ։ Ես հիմա դատավոր եմ քո առաջ։ Այն ժամանակ եկել էի որպես ներող եւ սիրող եղբայր եւ հայր։ Այդ ժամանակ կփաթաթվեի քեզ, որ ուզեիր։ Հիմա դատավոր եմ։ Ուրեմն մի սպասեի, չսպասենք, որ գալստյան կերպարով կատերը, այն կերպարով, որով պիտի կանգնի մեր առջև որպես դատավոր։ Այսօր Տեր այդ ողորմությունը անում է։ Մանուկի կերպարով է գալիս։ Չէ՞։ Որովհետև ինչքան էլ չարսիրտ մարդ լինի, ինչքան էլ, չգիտեմ, սիրտը սևացրած մարդ լինի, որ փոքրիկ անուշ երեխա է տեսնում, այդ պահին մոռանում է, որ ինքը չար է, հա՞։ Ո՞նց է լինի մի հատ պոնչո կանի, էլի, գոնը, հասկանում եք, կամ հեռվից մի հատ աչքերը կփայլացնի։ Ուրեմն դրա համար Տերը այսօր մանուկի նման է գալիս, որպեսզի այն ամենակարծրասիտ մարդն էլ առիթ ունենա տեսնելու իրեն, առիթ ունենա հասկանալու, թե ինչպիսին կարող է լինել Աստված նաև իր կյանքի մեջ։ Եվ հետո փոքրիկ երեխային վերցնելը ավելի հեշտ է, եթե պիտի կրկենք, չէ՞, ավելի հեշտ է փոքրին կրկելը, կան մեծին կրկելը, տրամաբանորեն։ Ուրեմն Քրիստոս չի գալիս իր ամբողջ ծանրությամբ եւ փառքով, որպեսզի մեզ համար ասի, ասենք, Տեր, ես ինչ ձևի եկար, մենք այս մեղավորներս, այս քո փառքի առաջ, մենք ո՞նց պիտի կարողանայինք քո հետ հաղորդակցվեինք։ Դրա համար էլ մեզ հեռու ենք պահում քեզանից։ Վարչապետ, նախակավոր գալիս են հանկարծ եկեղեցի կամ ինչ-որ մի տեղ, չէ՞, երբեմն դիգնապաները, անձնախումբը, ովքեր որ կան, մի քիչ հեռու են պահում մարդկանց պարզ մահկանացուներին, ասելով, որ մոտիկ չգաք, որպեսզի հանկարծ չվնասեն ոչ նախակային, ոչ իրենք վնասվեն, որտեվ վերջապես երկրի ղեկավարն է, հաղորդակցման տարբերակները տարբեր է, ուզում ես հաղորդակցված, նամակ գրի, երկու պար փոխանցիր, հերիք է, գնա։ Հիմա Աստված այդքան չի կարևորում, հա, այդ պրոտոկոլային հարաբերությունը։ Աստված սիրում է մեղավորի դարձը, եւ որպեսի մեղավորը դառնա եւ իր մեղավոր լինելը հանգարց ու հանգարց կայթակղություն չդառնա իր համար, որպեսի փախնի Աստծուց, Աստված մանուկի կերպարով է մոտենում ես, փոքրի կերպարով է մոտենում, որպեսի մենք առիթ ունենանք շփվելու իր հետ, մանկական պարզությամբ է մոտենում։ Տեր Աստված, մեղք եմ կործել, շնացել եմ, հա, երեխեքս էս կգայի կծիծաղի կասի, հա, էդ ինչ ա, չէ, էդ ինչ ա շնությունը։ Եվ այդ պարզության մեջ, երբ որ ասում է, հա, էդ ինչ է, այդ պահին արդեն մարդը սկսում է խոստովանել, թե էդ ինչ է։ Ես երբ որ միանգամից ասի, «Օյ, գլուխդ պիտի ջարդեմ, ի՞նչ է նշանակում շնություն, գողություն եմ արել, հա, շնություն եմ արել»։ Մարդը կփախնի։ Իսկ Աստված այդ պարզությունը ունի, հա, աղավնու միամտություն է տալիս, որպեսի մարդը կարողանա ասել, «Էդ ինչ է»։ Իրենից ներկայացնում։ Բայց նաև Տերը կարող է հասուն տարիքի մեջ հայտնել, հա, հասուն կերպար, երբեմն դատավորի, երբեմն ուղեկցորդի, առաջնորդի, հովվի, հոր։ Ուրեմն այսօր,
այդ մանկական վիճակը տիրոջ ներկայանալու մեզ օգուտ է, մեզ մեղավորներիս օգուտ է, որովհետև մենք ճանապարհ ենք տեսնում հեշտությամբ հաղորդակցվելու իրեն։ Եվ այդ հաղորդակցության արդյունքը ավելի գեղեցիկ է, քան մենք կարծում ենք, որովհետև ինչ ասում, քանի որ նա պիտի մտնի որպես հալոցի փոց և որպես լվացարանների օճակ։ Հալոցի փոցը գիտեք, մետաղը լցնում են մեջը, հալոցի մեջ, հալվում է, բոցը տալիս է, հալվում է մետաղը, հետո ստանում են այն, ինչի համար, որ ուզում էին այդ մետաղը օգտագործել։ Լվացարանների օճառն էլ պարզից էլ պարզ է, ձեռքերը մաքրելու համար է։ Ուրեմն Տերը ասում է, պիտի ներկայանա որպես հալոցի փոց։ Կրակը, որ մարդը տեսնում է կամ փոքրիկ երեխան թեկուս, մենք վախենում ենք կրակից, հեռու ենք փախչում, որ չվարվենք։ Աստված, երբ ներկայանում է որպես հալոցի փոց, այդ պահին մեզ համար վախենալու է, մեզ համար վախենալու է, դրա համար շատ դժվար է խոստովանություն անել, վախենում ենք, որ կարող է մի բան վնասվի մեզ, մեր կյանքը վնասվի։ Երբեմն Աստծուն գնալն է վախենալու, շատերը հոգեբանական այդ խնդիրը ունեն և այդ իսկ պատճառով դառնում են աթեիստներ, հետո ինքնաարտարացման համար սկսում են մեղադրել Աստվածաշունչը և Իսուս Քրիստոսին, որ իրենք չեն հասկացել, դրա համար դարձան աթեիստներ։ Ուրեմն իրականության մեջ այդ մարդկային տկարության վախն է, որ մեզ չի թողնում Աստծուն մոտենալու, որտեղ մենք տեսնում ենք, որ Աստված կարող է հալեցնել մեզ, հալեցնել մեզ։ Բայց հետաքրքիրը, որ Տերը ներկայանում է որպես հալոցի փոց, եթե հալոց է, ուրեմն այնտեղից նետված, այնտեղ նետված բանը նոր վիճակով պիտի դուրս գա, և դարբինը նոր տարբերակ պիտի ստանա դրանից։ Ինձ մնում է միայն ասել, Տեր, ուշ տուր, որպեսի նետվեմ քո կրակի մեջ, որպեսի դուրս գամ այնպիսին, ինչպիսին, որ դու ուզում ես, որ ես դուրս գամ։ Այս նետվելու պահը չափազանց դժվար է, դրա համար մենք տիրոջ հետ կշփվենք, մեռնեմ Աստծո զորությանը, մոմել կվառեմ, տունը սրբա պատկերել ունեմ, հա, եկեղեցել կգնամ, մի երկու ժամով կմտնեմ երեխեքի հետ, մոմ կվառենք, բան կանենք, կպտտվենք, հետո կգնանք կարուսել երեխեքի հետ, հա, ամեն ինչ կանեմ, բայց երբ ասում ես, որ գիտես, Տերը հալոցի փոց է, և կյանքդ նետելու ես դրա մեջ, մինչև այսօր ինչ արել ես, նետելու ես այնտեղ, որտեղ քո կյանքը անիմաստ է եղել առանց Աստծո, նետի, որ դուրս գա, մի լավ բան ստանա։ Չէ, չէ, ոնց կա ակաց, Տերա ջան, ես ոնց կարամ իմ կյանքը նետեմ, ես շրջապատի տղա եմ, հա, ընկերներս ինչ կասեմ, կասեմ ուշ կումիտ կտվել ես Աստծուն, եկեղեցուն, պակնում էինք, խմում էինք, ես էինք անում, են էինք անում, են էինք անում, կյանքում այնքան բաներ կան, որ մեր մեջ վախ են առաջացնում, չեն թույլ տալիս, որ մենք պատրաստ լինենք նետվելու այդ պահին։ Եվ եթե նետվենք, հալոցի փոցի նման Տերը մեզ թրծելու է, մաքրելու է ավելորդություններից, և մաքուր տարբերակով դուրս է բերելու։ Եվ նաև լվացարանի օճառ է, որտեղ մշտական ջուրը կա, Տեր Իսուս Քրիստոս ասում է, ես եմ, չէ, կյանքի աղբյուրը, եկեք բոլոր ծարավազներին, և ես հագեցնելու եմ ձեզ։ Եթե այդ մշտական ջուրը կա, օճառն էլ ինքն է, մաքրողը ինքն է, մեզ մնում է ձեռքերս պահել այդ ջրի տակ, իսկ մարդու ձեռքերը մարդու աշխարհն է, դրա համար ենք բարևում իրար այսպես, մեր աշխարհներով ենք բարևում իրար, դրա համար այսպես հրաժարվում ենք, հա, ուրեմն մեր աշխարհը տալիս ենք լվացման, մենք չենք մոգոնում, օրինում, օճարի տեսակը ինչ է լինելու, ջուրն էլ մեզանից չէ, մեզանից միայն կամքն է, այո Տեր, մաքրիր ինձ, լվացրու ինձ, օճառն էլ քո մոտ է, որտև լվացարանի օճառի նման ես, ջուրն էլ քո մոտ է, որովհետև այդ ամեն ինչի արդյունքը լինելու է, նա կնստի ցուլելու և մաքրելու որպես արծաթ և որպես ոսկի, կմաքրի ղևի որդիներին և կհալեսնի նրանց ոսկու նման և արծաթի պես, և այն ժամանակ արդարությամբ զոհ կմատուցեն տիրոջը։ Տերը մեր մասին ավելի լավ կարծիքի է, քան ինքներս մեր մասին երբեմն, հա,
Մարդկա ասում են, որ ես անպիտանի մեկն եմ։ Արդյոք ես ես հասարակության մեջ պետք եմ, թե ոչ։ Զարմանում ես։ Մարդկա ինքան ծանր մեղք է կործում, որ ուզում է ուղագիորեն ինքնասպան լինել, որտև տեսնում է, որ ինքը, չգիտեմ, զրոյացավ, անպետքացավ։ Բանից պարզվում է, ամենակերտոտ մետաղը, արտաքինից ամենակերտոտ մետաղը, Աստված ոսկի և արձատ է դարձում։ Պղին ձել կար են ժամանակ, կարող էր մարգարեն ասել, Տերը պղնձի արձատի և ոսկու նման է դարձնում։ Կար, ծանոթ էին, երկաթին էլ ծանոթ էին, որովհետև ուրիշտեղ Պողոս Առաքյալ ասում է, Տիրոջ տան մեջ անոթները շատ են, փայտից, կավից, չգիտեմ, ոսկուց և այլն և այլն։ Բայց այստեղ մարգարեն ասում է, որ ոսկի և արձատ, երկու ազնվագույն մետաղ, ուրեմն Տերը մեզ իմ մասին ավելի մեծ կարծիք ունի։ Նա ինձ կամ ոսկի է դիտում, կամ արձատը դիտում, բայց միայն մեկ պայմանով, հնոցի բոցով ազդելուց հետո։ Ուրեմն, երբ որ մենք հասնում ենք Տիրոջը և մեզ մաքրում է, մեզ վառում է մեղքերից, վերացնում է մեղքերը, նա ստանում է կամ ոսկի, կամ արձատ։ Եվ դրանից հետո նոր մեր զոհը Տիրոջ համար ընդունելի կդառնա։ Իսկ մեր զոհը Հիսուս Քրիստոս ինքն է։ Դրանից հետո նոր մենք Հիսուս Քրիստոսով Հայր Աստծո մոտ ընդունելության կարժանանք։ Ուրեմն այդ փնդրտուկը և հանդիպումը Աստծո հետ լինում է, երբ որ մենք թրծվենք, անցնենք այդ կողով, լվացվենք, մաքրվենք այդ օճառով, և Տիրոջով դառնանք արձատ ոսկի, կաննելու համար հոր տան մեջ, հոր առաջ, հոր խնջույքին մասնակցելու համար։ Ահա թե ինչ է դառնում առաջը։ Մարդուն տանում է Տիրոջը ընդառաջ, որպեսզի մարդը հանդիպի իր Տիրոջը, անցնելու համար այս փուլերը գոնե նախնական։ Իսկ մենք դեռ մտածում ենք, որ դյառն ընդառաջը կրակի վրայից թռնելու տոնն է ուղղակի, երկու պար անելու տոնն է ուղղակի, բայց այդպես չէ։ Դյառն ընդառաջը այդ լուրջ հանդիպման տեղն է, որտեղ մենք ծանոթանում ենք մաքրող, սրբող, լվացող, հաստատող Աստծո հետ, որտեղ նա մեր փոխարեն զոհաբերվելով մեզ դարձնում է ընդունելի Հոր Աստծո առաջ, Հայր Աստծո առաջ։ Աստված փնտրությունը կայանում է նրանում, որ մարդը հասնի Աստծո հետ հանդիպման, կամ, ինչպես ասում էր Աթանաս Ալեքսանդրացին, Աստվածանը։ Դյառն ընդառաջը մեզ ցույց է տալիս մարդածած Աստծուն, և տանում է դեպի աստվածածած մարդ։ Իսկ մենք դեռ մագերեսի վրա լող ենք տալիս։ Եթե այսօր մենք չենք հասկանում, որ այդ հանդիպման գաղտնիքն է կայանում այստեղ, այդ խոհափիլիսոփայական ապրումն է կայանում այստեղ, հարության տոնը չենք հասկանալու, վստահ եք, պարգնել չենք հասկանալու, ինչի համար է պետք։ Մեր եկեղեցվո հայրերը այդքան կարճ միտք չունեին տոների դասակարգման ընթացքի ժամանակ, իրանք գիտեին, թե որից հետո ինչ է գալու և ինչպես է գալու, որպիսի մարդը աճի Քրիստոսի հետ, աճի։ Քրիստոս ծնվեց Փարախում, դրսում, փողոցում, գոմում, յուրաքանչյուր մարդ իր հոգևոր կյանքը սկսում է դրսում։ Առաջ մարդիկ ծնում էին տան մեջ, չէ, ասում էին Արագաստը սուրբ է, ամուսնական Արագաստի մեջ էին ծնվում երեխաները, տներում, գնում էր, չէ, ծնունդ ընդունող կինը, ծնունդ ընդունում էր հենց այն մաճակալում, որտեղ այդ ամուսնացողները, հա, ամուսնացել էին, այդ Արագաստով սրբվել, մաքրվել, արժանացել էին որդի ծնության, այնտեղ էլ այդ երեխան ծնվում էր, վերջում այնտեղ էլ մահ էր կրանցվում, ուրեմն Արագաստը դառնում էր սուրբ,
Եվ կյանքի համար, եւ մահվան համար։ Եվ հիմա բոլորը ծնում են ծննդատանը։ Ես եմ այս ծննդատանային, ծննդատանային, ծննդատանը։ Դրսում, դրսում։ Եվ դրսից Տերը մեզ բռնում, 40 օրեկանում բերում է եկեղեցի, հաստատում է եկեղեցուն։ Դրա համար էլ մեր երեխաներին 40 օրեկանում տանում ենք եկեղեցի, որպեսզի այս աշխարի մեջ իր կյանքը սկսվի այդ եկեղեցով, որ ինքը ոչ թե մտնի եկեղեցի եւ դուրս գա եւ վերջ, այլ մտնի եւ մնա այդ եկեղեցում։ Եկեղեցին դառնա իր համար եւ վահան, եւ ամրություն, եւ դիտակետ աշխարի նկատմամբ ունեցած հայացներում։ Եվ ինքը սկսում է այդ եկեղեցով աճել, որպեսի հարության տոնին արժանանա։ Այսինքն մեծանա Քրիստոսի հետ այնքան, որ կարողանա հարության գաղափարը ապրի։ Ապրելու այդ գաղափարը ապրի մեծագույն։ Եվ մենք ինչ ենք անում։ Այսօր ասում եմ, 200-ից ավել զույգ ենք ամուսնացրել 2018 թվականի ընթացքին։ 200 զույգից այսօր 11 զույգ է եղել այստեղ եկեղեցում։ Երբ որ 200-ին են զանգահարել են։ Հասկանում եք։ Դա աբսուրդ է։ 200 զույգից 10 զույգ։ Մարդը չի ուզում եկեղեցի։ Նա ուրիշ ձևի է ընկալում եկեղեցի։ Եկեղեցում պսակում է, որովհետև դա է պահանջում քո հասարակությունից։ Որովհետև դա է պահանջում աղջիկը։ Ուզում է սպիտակ շորհակ մի եկեղեցի մտնի։ Ծնողն ասում, ոնց իմ աղջիկը եկեղեցի չմտնի, տենց էլ նիկա ծերտում չէ, գոնե սպիտակ շորհ պիտի հագցնեք, մտցնեք եկեղեցի։ Իսկ հազար ու մի կարծիք բաներ կա։ Ես չեմ ասում համատարած այսպես, անշուշտ կան զույգեր, որ մեծագույն ուրախությամբ գալիս են վազելով եկեղեցի, որ այդ օրդությամբ սկսեն իրենց կյանքը։ Հասկանում եք, բացառություններ խոսքը գնում են դրամատուրգությունների մասին։ Եվ ինչու համար եմ սա ասում։ Եկեղեցին որքան երևացող է որպես կառույց, բազմակի անգամ չերևացող է իր մեծությամբ։ Եկեղեցու հայրերն ասում են, որ եկեղեցին դարբասն է երկնային արքայության։ Եթե դարբասը այսքան մեծ է, երկնային արքայությունը անծայրացիր է։ Եվ եթե մենք այսքան մեծ դարբասի չեն կարող ներս մտնել, ինչ ենք մենք ուզում Տիրոջից։ Ուրեմն, որպեսզի ես ասածից պատասխանն եմ տամ, Հիսուս Քրիստոս ասում է, որ իմ ճանապարհը նեղ է եւ անցուկ, հա, շոտ է, բայց վերջը լայն է։ Շոտությունը կայանում է ոչ թե եկեղեցով, այլ կայանում է այն կյանքով, որ եկեղեցի մտած մարդը պիտի անցնի։ Պատկերացրեք, մարդը կորցրել է իր զավակին եւ ասում են, որ զավակը գտնվում է ձորում։ Ու ամենադժվար ճանապարհով պիտի գնաս այդ զավակի դուրս բերելու։ Նրան տալիս են ամեն ինչ դուրս բերելու համար։ Ճանապարհի վիճակը չի փոխվում դրանից։ Բայց նա ունի ամեն ինչ ապահով իջնելու եւ զավակի հետ բարձրանալու։ Ճանապարհը չփոխվեց, բայց իր հնարավորությունները մեծացավ զավակին ձեռք բերելու։ Մենք որպես քրիստոնյաներ այս աշխարհը չի փոխվում։ Այս աշխարհի նեղությունը եւ անձկությունը եւ փշոտությունը լինելու է, եթե դու տեսնում ես արդարությունը, եթե դու գնահատում ես արդարությունը եւ ոչ գեղձիկը։ Բայց քրիստոնյան ունի առավելություն։ Առաքյալի ասած, զենք ու զրահը ունի այդ փշերի միջով անցնելու։ Սաղավարտը, Վահանը, Սուրը, Թիգնոցը, այն ինչ որ առաքյալը, Պողոս առաքյալը ասում։ Ուրեմն քրիստոնյա դառնալ չի նշանակում լեն ճանապարհով գնալ եւ ուղակի վայելել։ Նշանակում է այդ նույն ճանապարհով գնալ նեղ, բայց գնալ, զինվորի նման գնալ, որովհետեւ այնտեղ պիտի գտնես քո ծնողին։ Ուրեմն Սիմեոն ծերունին մի մարդ ուներ, ընկեր ուներ, որ տաճարում էր իր հետ։ Հիմա տեսեք,
Ասում է Սիմյոն ծերունին, երբ որ տեսավ Մանուկ Հիսուսին, ընդառաջ գնաց։ Դուք պատկերացրեք, մենք էստեղ նստած ենք, հա մի հատ երեխա կրկերը երկու հոգի մտնում են եկեղեցի։ Մարդիկ որ չեն ճանաչում այդ երեխան ում թորն է կամ ում զավակն է, սովորական ընկալում են այդ մարդու կալը, հա։ Բայց եթե տեսնենք, ասենք մեր համայնքից կամ մեր ճանաչած մարդկանցից մեկի երեխան է, տեղերիցս վեր գնենք, գնանք, վայ, ես ինչ լավ քալիկ եմ, ես եպեք ունեցել, ես էի ձեն չէի կանում, չգիտենք եւ այլ եւ այլ։ Ուրեմն Հիսուս Քրիստոսին պարզ մի 15 տարեկան աղջնակ գրկին առած, Հովսեփն էլ հետևից ընկած մտնում են տաճար։ Բազմաթիվ մարդիկ կային այնտեղ, որ տաճարը դատարկ չէր մենակ Սիմյոն ծերունին։ Ոչ մեկը չընդառաջ չգնաց, նույնիսկ նշանը տեղի ունեցավ, հա, ֆակտուրը բացվեց։ Բայց միևնույնն է, ոչ մեկը ընդառաջ չգնաց, նույնիսկ Աննա Մարգարեյուին, որ Սիմյոն ծերունու հետ էր։ Որտեվ Աննա Մարգարեյուին այդ ուխտը չուներ տիրոջ հետ կապած, ուխտը Սիմյոն ծերունուն էր, մինչև չտեսնեմ, չէ, Մանուկին, թող իմ աչքերը տեսնի, որ հետո մահ։ Աննայի հետ նման բան չէր եղել։ Սիմյոնը կարող է Աննային պատմածնել, որ գիտես, էսպես, հիմա սպասում եմ Մանուկին։ Բայց միևնույնն է, այդ փափակը ներքին Աննայինը չէ, Աննան իր առաքելությունը ուներ որպես Մարգարեյուի։ Ուրեմն ամեն մեկ հավատացյալ իր ուխտը ունի Քրիստոսին տեսնելու, հանդիպման իր ուխտը ունի, իր առաքելությունը։ Եվ պետք չէ, եթե մարդը այսօր չի տեսնում Քրիստոսին, պետք չի մտածի, որ վերջին քայլևս չի տեսնելու Քրիստոսին։ Նա պիտի փապակի տեսնել այն եղանակը, որի մեջ որ ինքը կարող է տեսնել Քրիստոսին, այն եղանակը, որի մեջ կարելի է հանդիպել Քրիստոսի հետ։ Կարող է մենք ճիշտ չենք վերցնում ապրելու եղանակը, մենք ճիշտ չենք դնում տիրոջը տեսնելու մեր եղանակը։ Ընտրում ենք երբեմն անելիքներ եւ ասում ենք, որ այստեղ Աստծո կամքը պիտի լինի, եւ չկա այդտեղ Աստծո կամքը, չի լինում, եւ սկսում ենք նեղվել։ Բայց կարող է մեր անելիքը դա չէ, Պետրոս Առաքյալի անելիքը ձգնորսությունը չէ, օրինակ Մատթեոսի անելիքը մաքսավորությունը չէ, փոխհաշվելը չէ, օրինակ։ Այսինքն Տերը մեզ երբեմն այլ եղանակի մեջ է ուզում տեսնել, որպեսզի հայտնվի։ Եվ ուղղակի մնում է, որ մարդը աղոթքով ասի, որ Տեր, ցույց տուր ինձ քեզ, այնպես ինչպես որ կուզես, որ ես տեսնեմ։ Սիմյոն ծերունու այդքան վաստակը չի հիշատակ, հա։ Ոչ մեկ ոչ մի տեղ չի գրել Սիմյոն ծերունին թարգմանել է 70-ից թարգմանության, չգիտեմ, Եղիայի Մարգարեությունը, Երեմիայինը եւ չգիտեմ, Դովիթի մի մասը եւ այլն եւ այլն։ Ոչ միտեղ չկա նման բան գրված։ Բայց Սիմյոն ծերունին դարձավ հիշելի, հիշատակելի իր մի արարքով, որ սպասում էր Հիսուս Քրիստոսին։ Պաստորեն իր կյանքի մեջ իր ամբողջ առաքելությունը եղել է այն, որ ինքը պիտի Մանուկ Հիսուսին կրկեր եւ դառնար օրինակ բազմահազար մարդկանց համար։ Այնպես որ ամեն մեկս մեր առաքելությունն ունի, բայց դրա համար փնտրելու այդ փապակը պիտի դնենք մեր սրտի մեջ, փնտրել Աստծո։ Պետք չէ, որ բոլորը մարգարեներ լինեն, հա, մարգարեական շնորհ ունենան, պետք չէ, որ բոլորը բժշկողներ լինեն։ Մարդը կարող է էլի եմ ասել ուրիշ առիթով, հա, լավ հայր լինի, լավ մայր լինի, լավ եղբայր լինի, լավ գործընկեր լինի, լավ համբերություն ունենա, խորագիտություն ունենա, միամտություն ունենա, եղբայրասեր լինի, ամեն մեկի մեջ Տերը այդ սրտին համապատասխան ապրում է դրել։ Մարդու ընկերը կարող է բացարձակապես խելացի չլինել այդպես, հա, որ խորագետ խորհուրդներ տա, բայց այդ մարդը իմանա, որ այդ ընկերը եթե կողքն է, ինքը վերջ, թագավոր է, հասկանում եք, այդ մարդն էլ այդ ոգին ունի իր մեջ, ընկեր լինելու ոգին ունի, իսկ ինչ եք կարծում, որտեղից, իհարկե Աստծո շնորհիվ։ Ամեն մարդ չէ, որ կարող է այդ ոգով ընկերություն անել,
Թող երկու բան էլ պակաս իմանա, բայց ոգի ունենա։ Հա՞։ Էնպես որ ամեն մարդ իր առաքելությունը ունի եւ տյան ընտարածը լավ արի թե որպեսի մարդը վերահաստատի իրեն տիրոջ հետ հանդիպման մեջ, բացահայտի իր կյանքի նպատակը եւ քայլի դեպի Աստված։ Ուրեմն խարույկի հետ կապված։ Եկեղեցական տարբեր հայրեր ունեն տարատեսակ մեկություններ կապված խարույկի հետ։ Բայց մի կարևոր պայման գոյություն ունի։ Խոտելի է կրակի շուրջ պտտվելը։ Պտտվելը ոչ թե ուղղակի ձեռքերը գրպանը դրած պտտվեն կրակի շուրջ, մտածեն թե ինչ պետք դնեն վրեն, որ վարվի։ Այլ պաշտամունքային պտույտի մասին է խոսքը։ Որովհետև մենք նույնիսկ ունենք բարեր եւ բար եղանակներ, եթե ես չեմ սխալվում, որոնք պաշտամունքային են, հա, որոնք պաշտամունքային հետ պաշտամունքի ծնված բար եղանակներ են, տարբերակներ։ Եվ ուրեմն արգելված է եղել դա։ Ինձ ասում են, որ թող եկեղեցին մերժի այդ կրակը, բրծնի գնա։ Եվ վաղնել կգան կասեն մերժեք մատաղը, բրծնի գնա, որտեղ հնում էլ մատաղ հասկացողությունը եղել է այս ժողովրդի մեջ, հա, այդ մորտանելու, բաշխելու եւ այլն եւ այլն։ Երրորդ օրը կգան կասեն մերժեք սրպապատկերները, թող բրծնի գնա։ Չորրորդ օրը կգան կասեն մերժեք ջուրը, թող բրծնի գնա, որտեղ ջրի պաշտամունք է եղել։ Մենք ուր ենք վարտավարի տոնին ջուր ցանում իրար վրա, հասկանում եք։ Հետո մերժելով ուր կասնա։ Մի բան, եթե ինձ համար դերևս անհասկանալի է, բայց ես հպարտությամբ մտածում եմ, որ հասկանալի է, հա, բավարար է իմ ունեցած հասկացողությունը, դա չի նշանակում, որ ես պիտի մերժեմ կա։ Մի օր նստեմ աղոտ կանեմ, ասեմ, Տեր Աստված, միտքս լուսավորի, ես կարողանամ այս ամբողջը հասկանալ։ Ես չեմ կարծում, որ Գրիգոր Տաթևացին կամ Հովհան Ոզնեցին կամ Ներսես Շնորհալին կամ Հովհանես Մանդակունին կամ չգիտեմ Գրիգոր Լուսավորիչը այնքան կարճամիտ էին, հա, պարզամիտ էին, որ առանց խորը մտածելու վերցրեցին այդ սովորությունները եւ քրիստոնեության հետ միաձուլ դարձրեցին, հա, օրինակ։ Եվ ասին, այսօր պետք է այսօր կանենք, թող 10 տարի հետո մեր հետորդները մերժեն տա, ոչինչ, հետո հանեն մեջից։ Չկա նման բան։ Երեք գայք տեսնեիք մեր ճայելները ինչպես էին ուրախանում։ Երկու պարով։ Ինչպես կարելի է վերացնել այդ գեղեցիկ սովորությունը մարդկանց միջից։ Կարելի է խորհուրդ տալ, բացատրել, ասելով, որ եկեք չպտտվենք այդ կրակի շուրջ։ Եկեք չֆիքսվենք այդ կրակի վրա, այդ կրակը ատրիբուտ է, ուղեկցող հանգամանք է։ Եկեղեցվում մի հայրեր ասում են, որ կրակը ոտնատակ տալու նշանն է վրայից թռնելը։ Երբ որ մարդը ոտի տակ է տալիս այն կրակը, որին պաշտում էին հեթանոսները։ Մյուսներն էլ ասում են, որ կրակը երբեմն կարելի է նմանեցնել այն մաքրագործող հրին, որ վառվող մորենու միջոցով երևաց Մովսեսին, չէ՞։ Այսինքն կրակը դա Աստծո արարչության մի մասն է, եւ այն կարելի է ծառայեցնել եւ բարիքի մեջ, եւ չարիքի մեջ, ինչպես որ ջուրը, ինչպես որ հողը, յուրաքանչյուր նյութ, յուրաքանչյուր նյութ։ Եթե առաջ կրակին պաշտամունք է եղել, դա չի նշանակում, որ ես այսօր պիտի մերժեմ կրակը։ Ոյ, եթե պաշտել են կրակը, ուրեմն ես այդ կրակի հետ կորչում եմ։ Բոլոր այդ մեծահասակ մարդիկ եք։ Պաշտամունք է եղել մարմնի մասերից մեկի։ Հիմա դնենք այդ մասը, հեռացնենք մարմնից, որտեղ նախկինում պաշտամունք է եղել դրա, հիմա էլ կա։ Իսկ այն աբսուրդ մտածողություն է դա։ Պաշտամունք է եղել, հիմա էլ կա։ Հետևաբար ամեն ինչ չէ, որ հրաժարվելով և հեռացնելով հարցը լուծվում է։ Այո, կան երևույթներ, որոնք պիտի վիրահատեն մեր հասարակության միջից, հա, այդ մոխիրը վերցնել, տանել, ցանել, բան եւ այլ եւ այլն, հա, դրանք ազգային հին սովորույթներ են, որ մնացել են։ Արադության խորհրդանիշն է եղել դա, Բերկու բարիքի տան պաշտպանության եւ այլն եւ այլն, բայց այսօր մենք տիրոջով զինված որպես քրիստոնյաներ ունենք այդ ամեն ինչը ունենալու հնարավորությունը, բայց վիճակը, որ մեր ժողովրդին ջերմացնում է, պետք չի փչացնել։
Նույն հաջողությամբ չունենք մերժելու վաղը, էլի եմ ասում։ Ծառի պտուղը կարելի է չուտել, որովհետև ծառի պաշտամունք է եղել հայերի մեջ։ Տիգրան Մեծը, երբ որ 70 հովիտները վերադարձնում էր, այդ ժամանակ կարծեմ, եթե չեմ սխալվում, որտեղ կարող է պատմաբաններ ինձ նայել, ամեն դեպքում այնտեղ կային ծառեր, որոնց նկատմամբ մենք պաշտամունքներ ենք ունեցել, այսինքն պաշտվող երևույթ էր։ Ինչ մերժենք ծառը, ասենք, որտեղ ժամանակին պաշտել են ծառը, ուրեմն պիտի մերժենք։ Ոչ, կիրառությունը փոխիր և նպատակը կփոխվի։ Պողոս Արաքյալը հստակ ասում է զոհաբերության մսի հետ կապված, չէ՞, կերեք առանց որևէ խղճի խայտի, կերեք, որտեղ ձեզ համար դա զոհի միջ չի, դա սովորական միս է ձեր։ Կրագից օգտվիր, կրագը օգտագործիր, որտեղ տակու համար պաշտամունք չի, դա միջոց է քո տոնը զարդարելու, ուրախացնելու են ժողովրդին, ով ապրել է այդ կրագի ջերմության մեջ։ Հետևաբար, սիրելիներ, պետք չի իմ կարծիքով ծայրահեղ, այնուամենայնիվ ես այս կարծիքին եմ, ինչ որ մեր պապերից ժառանգել ենք, այդ ժառանգությունը պիտի պահենք, չենք հասկանում հլը, ոչինչ, խնդրենք տիրոջը կամաց-կամաց մեր միտքը կլուսավորի, մի օր կգա, այդ էլ կհասկանանք, թե ինչ կարևոր նշանակություն ունի։ Բայց եթե չենք հասկանում, չի նշանակում, մերժենք ու գցենք մի կողմ, ասենք մեզ պետք չի, ոնց պետք չի, պետք է, ամեն ինչ ներկում։